Նախ նախագահը եթե ցանկանում է խոսք ասել, արտեր կարգով կարող է մոտենալ ամբիոնին եւ խոսք ասել։ Պարոն Ղազինյան, պարոն Եղոյան, խնդրում եմ բանավեճը չվերացնել։ Պարոն Եղոյան, պարոն Եղոյան, սիրելի հայրենակիցներ, հատկապես մի քիչ տարիքն առած հայրենակիցներ, երևի ամեն ինչ կարելի էր տալ, որ այս քննարկումը ազգային ժողովում չլիներ, որպեսզի 2021 թվականի օգոստոսին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում չլիներ առաջարկ Արցախի հարցերով հանձնաժողով ձևավորելու եւ այսքան բուռ մանրակրկիտ քննարկում չլիներ։ Եղավ դա, եղավ այս երկիրը 3 տարի առաջնորդած քաղաքական իշխանության ուղղակի կործանարար տապալման հետևանքով։ Կործանարար տապալում ներքին կյանքում, արտաքին քաղաքականության մեջ, ռազմական քաղաքականության մեջ, անցնող 44-օրյա պատերազմի ընթացքում պետական համակարգի, զինված ուժերի, հասարակության, մոբիլիզացիայի գործում թույլ տված ուղղակի խայտառակ, եթե չասեմ միտումնավոր գործողությունների հետևանքով։ Եվ մենք այսօր եկել հասել ենք 1990 կամ 89 թվականին։ Այստեղ Հովիկ Աղազարյանը այստեղ չի եւ քաղաքացիական պայմանագրի նաեւ պատգամավորների մի կարևոր մասը այստեղ չեն։ Ես հույս ունեմ, որ Հովիկ Աղազարյանը բոլորին հավաքել է որևէ դալիճում եւ թախանձագին խնդրում համոզում է, որ քաղաք պայմանագիրը կողմ քվեարկի այս նախագծին, որովհետև Հովիկ Աղազարյանը այստեղ նստած է նաև մեկ ուրիշ պատգամավոր, 90 թվականին եղել են այն խորհրդարանի պատգամավորներ մեծ տարբերությամբ։ Պարոն Խաչատրյանը կոմունիստական կուսակցություններ ներկայացնում, Հովիկ Աղազարյանը, այսպես ասեմ, ՀՀՇ-ով եկած էր եւ Արցախի հարցով մշտական հանձնաժողով, իդեպ 90 թվականին ձևավորվածը կոչվում էր Արցախի հարցով հատուկ հանձնաժողով։ 90 թվականին Հայաստանի Գերագույն խորհրդում էր ձևավորվել։ Ձևավորվել էր հատուկ, որովհետև Արցախը չուներ ցամաքային կապ Հայաստանի հետ, հիմա կիսատ պրատ ունի, ռուսների լայաղով կարող են գնալ գալ, որտեվ Արցախը լուրջ անվտանգային հարցեր ուներ, հիմա առավել եւս ունի, որովհետև Արցախի հարավային հատվածը, հատվածի մի մասը հյուսիս օկուպացված էր, հիմա 75%-ը տարան կողեցին օկուպացիայի տակ։ Իդեպ այդ հանձնաժողովը նաև հետարքիր կառուցվածք ուներ, հանձնաժողովի նախագահ Սեհրան Բաղդասարյան, հայերապահական դաշնակցության խմբակցության անդամ, քարտուղարներ Իմքայելը խմբակցության նախկին պատգամավոր Միքայել Զոլյանի հայրը, լավագույն մտավորականների Սուրեն Զոլյանը, որը 88-ից Արցախյան հարցով է զբաղվում, գլխավոր փորձագետը, տարիներ շարունակ Արցախով զբաղված հարգարժան Լարիսա Ալավերդյանը, այդ հանձնաժողովի անդամներից մեկը, ծնունդով Արցախից Վիգեն Շիրինյանը, դաշնակցության խմբակցության անդամ, 92 թվականի հունվարին զոհվեց մարտական գործողությունների ժամանակ։ Վիգեն Շիրինյանը ամիսներ առաջ արժանացել է Արցախի հերոսի կոչման։ Այդպիսին էր Արցախի հանձնաժողովը, Արցախը այդպես էին սիրում, Արցախն այդպես էին գնահատում։ Եվ Սամվել Շահմուրադյանը լրատվության հանձնաժողովում էր, թեև Սամվել Շահմուրադյանը հանգուցյալ օվելի Արցախում զոհվեց, անմիջական մասնակցություն ուներ այս հանձնաժողովի աշխատանքների։ Ինչ ունենք այն ժամանակ, նկարագրեցի, ինչ ունենք հիմա, հիմա ունենք լքված Արցախ, որքան էլ այստեղ ճառեր ասեն Արցախի մասին, չեմ բացի փակագծերը, բայց ուզում եմ ասել, ախր Քարոզարշավին, շատ-շատ մեր հայրենակիցների, որ համոզում եք, ձեզ ձայն տվեք, նաև փսփսում եք, չէ՞ ծենում եք ձեր երեխեքը Ղարաբաղ չեն ետում, մեր երեխեքը Ղարաբաղ չեն զորակոչվում, մեր սպաները Ղարաբաղ չեն զորակոչվում, Արցախ չեն զորակոչվում, համարում ենք Արցախը, պաշտում ենք, դարել է Արցախի հետ հարաբերությունները, այսպես ասեմ, ինչքան փոխտամ, փոխտամ չբողոքես, փոխտամ չդժգոհես, փոխտամ քաղաքական հարցեր չբարձրացնես, իսկ այդ փոխտալու հետ մեկտեղ աչք են փակում բոլոր այն զեղծարարություններին, որ տեղի է ունենում Արցախում։
փոխհատուցումներից սկսած Ստեփանակերտիների շատերը վստահ լսում են, փախստական հադրությունների շատերը վստահ լսում են, փոխհատուցումները ում է ասնում, խոշոր այգիներ ունեցողներին, դաշտեր ունեցողներին, թե տուն քորցրած գյուղացում։ Այս հանձնաժողովի ձևավորումը զեկուցողին շատ շնորհակալ եմ եւ մյուս ելույթ ունեցողներին, այո, հոգեբանական ու բարոյական է։ Ուղերձ է Արցախահայությանը, որ խորհրդարանական մակարդակով ոչ միայն իշխանական, կառավարական, այլ խորհրդարանական մակարդակով բազմակուսակցական առանձնահատուկ վերաբերմունք կա Արցախահայությանը։ Սա ուղերձ է Սփյուռքին, այն Սփյուռքին, կուսակցական գործի բերումով կյանքով շատ-շատ ավելի առնչություն ունեմ, որ ուղղակի թևաթափ է, թևաթափ է այն հանցավոր գողության պատճառով, որ տեղի ունեցավ Հայաստան հիմնադրամում կառավարության մակարդակով։ Ուղերձ է Սփյուռքին, որ Արցախը պետք է վերադառնա համահայկական թիվ 1 խնդիր կարգավիճակին։ Այո, ճիշտ է ասում պարոն Մամիջանյանը, ուղերձ է միջազգային հանրությանը։ Նայեք, մի օրինակ ասեմ, 3 տարի առաջ էր մոտավորապես Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեաժողովում Ադրբեջանը բերեց այսպես կոչած Արցախից ընտրված պատգամավոր։ Հիշու՞մ եք այդ շրջանն էր, որ Արցախ, Հայաստան, Ադրբեջան պետք է բանակցեն, հեզասահ բերեցին, մտցրեցին Արցախի ադրբեջանական համայնք մոռացված եզրույթը, դեսպանների հետ էին հանդիպում, լուր էին այստեղի իշխանությունները, դիվանագիտական կորպուսը, այսօր ԵԽՎ-ում Արցախի ադրբեջանական համայնքը ներկայացուցիչ ունի, եւ սրանով է նաեւ կարևոր Արցախի հանձնաժողովը։ Միշտ խորհրդարական իստերի մասին ասեցին, ես բան չանեմ, չանդրադառնամ։ Հիմա երբս 2 դրվակ, շատ էստեղ խոսվեց, շատ են անհանգստացած, որ Շուշա են ասել։ Նախ գիտեք, հիմա եկեք, ով ինչ ասեց, շարունակենք։ Անուշ Բեղլոյանին կարող է որևէ պատժի ենթարկել, որ Անուշը ազնվորեն ասել է, այո, ես մանկուց լսել եմ Շուշա բառը, դրա համար օգտագործում եմ։ Պարոն Ռուբինյան, ինչքան էլ ասեք, ի վերջո հանրայինով կարող է սխալ է ձայնը լսում, բայց այդպես է լսվում։ Պատասխանել դալիճից, շարունակեք, պարոն Ռուբինյան։ Հիմա ինչ վերաբերվում է Շուշա ասելուն ու Շուշի ասելուն, Ռոբերտ Քոչարյանը ասել է Շուշա լավ է արել։ Տիկին Պողոսյան, հանգստացի, մի խանգարեք, հանգստացի մի հատ, Ռոբերտ Քոչարյանը, Սեյրան Օհանյանը, դուշմանը, ասկոլկեն, շատ-շատերը Շուշին ազատագրել են, ոչ թե ճառեր ասելով Շուշին թուրքին են տվել, Շուշին ազատագրել են, ոչ թե ճառեր ասելով թուրքին են տվել։ Հիմա մի հատ մեջբերում եմ ուզում կարդալ, Տավուշում կան ադրբեջանական գյուղեր, որոնք գտնվում են մեր տիրապետության տակ, չեն բացառում, որ դրանք կարող են փոխանակվել։ Երեկ էի խոսում Ոսկեպարում ռուս սահմանապաների տեղակայման մասին։ Իդեպ Հայաստան խմբակցությունը գրավոր հարցում է ուղարկել պաշտպանության նախարարություն, թե այդ ինչ ռուս սահմանապահներ են այնտեղ տեղակայվում, որ միջազգային պայմանագրերով ու համաձայնագրերով, մինչդեռ 1-3 Ռուսաստանի արտգործ նախարարության պաշտոնական ներկայացուցիչը բրիֆինգում պաշտոնապես ասել է, որ առայժմ չեն կարողանում տեղակայել ռուս խաղաղապահներ։ Սա այս հայտարարությունը Հայաստանի սուվերեն հանրապետության տարածքից, Տավուշից, ադրբեջանցուն թուրքին հող տալու համար պետական դավաճանություն է, թե չէ։ Հարգելիներս, հարգելի հայրենակիցներ, դավաճանություն է, Տավուշցիներ, ձեր կողքի, գյուղի կողքից հող տալը թուրքին դավաճանություն է։ Հարցում եք արել, վերևում նստած պատգամավորը հիմա այստեղ չի, քաղաքացիական պայմանագրից։ Քաղաքացիական պայմանագրի պատգամավորը այսօր լրագրողներին ասում է, հա, թուրքի գյուղեր կան Տավուշուն ու պետքա տանք։ Ինքը միամիտ է, երևի ավելի ազնիվ է, շատ ազատ պատմում է այն, ինչ որ կուլիսներում քննարկում եք, բայց այդ ծրագիրը, Հայաստանի թուրքին էլի հող տալու ծրագիրը, վստահ մեր ժողովուրդը թույլ չի տալու, ինչպես ձեր ղեկավարներ ասում, թատիկներն է կտրելու, բայց թույլ չի տալու։ Նիստ վարող իրավունքով ես ելույթ կունենամ։